Շատ հետաքրքիր է, որ այս հարցից անմիջապես հետո է գալիս այս հարցը, որովհետև հնարավորություն տրվեց նաև արձագանքեմ և սահուն կերպով նաև ներկայացնեմ հենց այս հարցը։ Պարոն Ռուբինյան, ուր գնաց պարոն Հայրապետյանը։ Դուք ձեր ողջ մոտ 3 րոպեի ընթացքում ինչքան մաղձ կար, թափեցիք Դաշնակցության հասցեին և որպես կանոն, այն հին փչացած պլաստիկով երգերի լիքը մաղձ ա մնացել, պարոն Մինասյան, ասեմ ձեզ, դեռ լիքը մաղձ ա մնացել, ամբողջը չենք, ասում եմ, դեռ լիքը մաղձ ա մնացել, ամբողջը չենք թափել դեռ։ Հա, դուք դեռ ժամանակ ունեք։ Լավ, տեսեք, ոչ միայն այս ամբիոնից ձեր հայտարարությունները իրականության հետ աղերս չունեն, այլ դուք իրականում ներկայացնում եք ձեր վարքագիծը, ձեր ապրելու, մտածելու պատկերացումները և վերագրում եք դա Դաշնակցությանը։ Հայաստանի պետականության դեմ դուք եք գործել, կորուստները ձեր ուժը բերել էս երկրին էս վերջին 7 տարիների ընթացքում և էսպես շարունակ։ Խնդրում եմ, օրակարգից մի շեղվեք։ Ու ես անցնելու եմ հիմա հենց այդ հարցին, որովհետև հենց այ էս ձեր գաղափարական, քաղաքական, այ էս մոտեցումներն է, որ դուք սերմանել եք նաև սահմանադրությամբ անկախ կոչվող մարմինների ձեր իսկ կողմից, միայն ձեր իսկ կողմից ընտրված անդամների խոսույթում։ Եվ դրանով է պայմանավորված, որ այսօր, երբ որ ներկայացնում եմ այս նախագիծը, կապված հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամ պարոն Հակոբ Հակոբյանի կողմից սահմանադրության և օրենքի պահանջների խախտումները, ես հասկանում եմ, որ, և մենք հասկանում ենք, որ այս նախագիծը ընդունվելու շանս չունի, որովհետև ձեր խոսույթի, ձեր գաղափարական, ձեր պատկերացումների արտահայտողն է եղել պարոն Հակոբյանը հենց այդ հանձնաժողովում։ Եվ ոչ միայն ինքը, նաև այն արձագանքը, որ տվել է արդեն Տիգրան Հակոբյանը, հանձնաժողովի նախագահը։ Մի հատ վերցրեք, նայեք, որևէ բանով չի տարբերվում ձեր խոսույթն ու իրենց խոսույթը։ Հա, ես գիտեմ, որ դուք քաջալերում եք, որովհետև ձեր մտքերն են ներկայացնում։ Բայց ի տարբերություն ձեզ, որոնք քաղաքական պաշտոններ են զբաղեցնում, սահմանադրության համաձայն հանձնաժողովի անդամները, նախագահ և անդամները իրավունք չունեն իրենց անգամ ձեր իսկ համոզումները բարձրաձայնել, քարոզել։ Սա է գրված սահմանադրության մեջ։ Սահմանադրության մեջ ուղիղ տեքստով է նշվում 197-րդ հոդվածի 5-րդ մասը շատ պարզ ասում է, որ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամները իրենց լիազորությունների իրականացման ժամանակահատվածում չեն կարող լինել որևէ կուսակցության անդամ կամ որևէ այլ կերպ զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Հրապարակային ելույթներում նրանք պետք է ցուցաբերեն քաղաքական զսպվածություն։ 6-րդ մասը ասում է, որ այս պայմանը խախտելու դեպքում հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի լիազորությունները դադարեցնում է Ազգային ժողովը պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Մենք հասկանում ենք, որ 3/5-ը, ինչպես քիչ առաջ նշեցի, դուք եք և ձեր խոսույթն է տարածում։ Եվ ակնկալել, որ այս որոշումը կընդունվի, չունենք տենց միամտություն մտածելու։ Բայց մենք բերել ենք ցույց տալու համար, որ որքան կեղծ են ձեր պնդումները։ Երբ որ դուք խոսում եք սահմանադրությունը պահելու անհրաժեշտության մասին, բայց մյուս ձեռքով ոտնահարում եք այդ սահմանադրությունը։ Այ այս պահանջը կիրառելի է, թե կիրառելի չէ։ Պետք է պահվի, թե չպիտի պահվի։ Քիչ հետո նաև վստահ եմ խոսույթներում պարզ կլինի պահվելու է թե չէ, բայց համոզված եմ, որ չի պահվելու դա։ Բայց տեսեք, ինչ հիմնավորումներ։ Հա, քաղաքական չեզոքություն։ Ինձ թվում է դուք ծանոթացել էիք արդեն բանը, բայց եթե չեք ծանոթացել, խնդիր չկա։ Ուրեմն տեսեք, Հակոբ Հակոբյանը Առաջին AM-ով տված հարցազրույցի ժամանակ քաղաքական գնահատականներ է հնչեցնում Հայ հեղափոխական դաշնակցության հասցեին եւ այդ գնահատականները ուղեկցում է ատելության, ըստ էության, քարոզով հանդեպ դաշնակցության։ Բացի դա, քաղաքական տարբեր ընդդիմախոսների վերաբերյալ ձևակերպումներ է տալիս, խուժան եւ այլ արտահայտություններով։ Այս ձևակերպումները քիչ առաջ ես նշած կանոնների ուղիղ հակասում են։ Որքան էլ ներքին համոզում ունենա պարոն Հակոբյանը, նա իրավունք չունի դա բարձրաձայնելու։ Էլ չասեմ, որ այդ համոզումների կամ այդ գնահատականների մասով պատրաստ եմ ժամերով քննարկում անել եւ հանել այդ կեղծ մեղադրանքները, շինծու մեղադրանքները եւ այն գնահատականները, որոնք հնչեցվում են ազգային ազատագրական պայքարի բովում ծնված եւ իր պայքարը 135 տարի շարունակող քաղաքական ուժի նկատմամբ։ Սա ոչ միայն այն մասին է, թե ինչպես է անկախ կոչվող պետական մարմնի անդամը խախտում սահմանադրությունն ու օրենքի պահանջը, այլ նաև այն բարոյական գնահատման չափանիշի մասին է, որով պետք է մենք բոլորս դուրս գանք եւ հանրությանը ներկայանանք։ Նորից եմ կրկնում, ցանկացած հնչած խոսք այդ հեռուստահաղորդման ժամանակ, այդ թվում մեկնաբանի կողմից տրված, ոչ միայն քննադատության չի դիմանում, դրանք 99%-ը կեղծ են, սուտ են։ Դաշնակցությունը իր կարգախոսից բերել է մահը մեզ, կամ ստացել է մահը։ Դաշնակցության գաղափարախոսությունը վտանգավոր է եւ այլն։ Այսպիսի արտահայտություններ։ Այս արտահայտությունների հեղինակը մեր գնահատմամբ իրավունք չունի անկախ պետական մարմնի անդամի կարգավիճակով հանդես գա կամ շարունակի հանդես գալ, որովհետեւ սա վատ ավանդույթ է, վատ երևույթ է։ Նորից եմ կրկնում, եթե ցանկություն ունի պարոն Հակոբյանը զբաղվել քաղաքականությամբ, թող դուրս գա, ելնենք իրար հետ բանավիճենք։ Ինչպես ձեր հետ ենք բանավիճում, քաղաքական գործունեությամբ ենք զբաղվում, բանավիճում ենք։ Բայց ինչ իրավունք ունի անկախ պետական մարմնի անդամը, որը սահմանադրությամբ պարտավոր է ցուցաբերել չեզոքություն, զսպվածություն, նման գնահատականներ հնչեցնի։ Ի վերջո, մենք, գիտեք, հետաքրքիր մի բան էլ կա։ Այս նախագիծը կարող է չհասնել այստեղ։ Եթե պարոն Հակոբյանը անկեղծորեն իր, օրինակ, թերությունը, իր սխալը ընդուներ եւ զերծ մնար դրանից հետո նման վարքագիծ դրսեւորելուց, բայց ոչ, պարոն Հակոբյանը ոչ միայն չի իր խախտում ընդունել, նաև պնդել է, որ ինքը չի խախտել, այլ նաև հետագայում էլ է շարունակել։ Եվ սա, նորից եմ կրկնում, վատ նախադեպ է։ Առաջին անգամ է, որ անկախ պետական մարմնի անդամի լիազորությունների դադարեցման հարց է բարձրացվում ազգային ժողովում։ Եւ այն էլ ընդդիմադիր խմբակցության նախաձեռնությամբ։ Եվ շատ կարեւոր է, որ ձևավորվի այն իրական չափանիշը, չափորոշիչը։ Այսօր ընդդիմության նկատմամբ էս հերյուրանքը, վաղը կարող է լինել ձեր կուսակցության նկատմամբ կամ ցանկացած այլ քաղաքական ուժի նկատմամբ։ Եվ եթե այս վարքագիծը պահպանվի, ստացվում է սահմանադրության որևէ կարգավորում չի կարող աշխատել։ Պարոն Հակոբ Հակոբյանի կենսագրությանը ծանոթանալով, հա, որն եղել է նաև մշակույթի նախարար, Հայաստանի ծանր ժամանակահատվածում, պատերազմ, առաջին պատերազմը շահած ժամանակահատվածում, դժվարին ժամանակահատվածում, համոզված եմ, որ պարոն Հակոբյանը նաև ծանոթ է այդ, նաև այդ շրջանում Դաշնակցության նվիրաբերված գործունեությանը արցախյան ազատագրական պայքարին, նման գնահատականներ հնչեցնելը կամ իրավիճակի կամ քաղաքական կոնյունկտուրայի դրսևորում է, կամ զսպվածության բացակայություն։ Իհարկե, շատ մեղադրանքներ կան պարոն Հակոբյանի կենսագրությունը, որ նայում ես։ Ես որևէ այդ մեղադրանքներին չեմ ուզում անդրադառնալ տարբեր անձանց վերաբերյալ կամ մասով, բայց տվյալ դեպքում, երբ որ մենք խոսում ենք արդեն մի մարդու մասին, ով ներկայացվում է որպես մշակութային գործիչ, ներկայացվում է որպես պետական կառավարման համակարգում փորձ ունեցող մարդու կենսագրություն ունեցող մարդ, առնվազն տարակուսելի է, որ ինքը ըստ էության չի պատկերացրել հանձնաժողովի անդամի կարգավիճակը մշակութային գործչի կարգավիճակից։ Լավ, լինելով հակադաշնակցական, դա ձեզ իրավունք չի վերապահում, որ դուք պետք է ձեր կարգավիճակը օգտագործեք ձեր այդ քարոզը տարածելու համար։ Սա շատ պարզ բանաձև է, չէ՞։ Ի՞նչն է պատճառը, որ այս պարզ բանաձևը չի ընկալվում։ Ավելին, ոչ միայն չի ընկալվում, նաև այս պարզ բանաձևը հետագայում զարգացում է ստանում, ինչպես նշեցի, Տիգրան Հակոբյանի գրառման մեջ։ Եթե հեռուստաընկերություններից որևէ մեկը կամ որևէ լրատվամիջոց սխալ բան է գրել, հա, երեկվա հատուկ ընթացակարգի մասին որոշումը, որ ներկայացվել է իբր թե լիազորությունների դադարեցման փաստի արձանագրում, ես չգիտեմ ինչի են տենց բան արել, բայց դա չի նշանակում, որ Տիգրան Հակոբյանը, լինելով հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի նախագահ, ոչ միայն շարունակի նույն բառապաշարը օգտագործել, մի հատ էլ դիմացինին մեղադրել ատելություն տարածելու մեջ, այլ շարունակում է հենց ինքը ատելություն տարածել։ Եվ հարցնում են, ասում են, օրենք խախտել է, թե չէ, ասում է, չէ, չի խախտել։ Հոյակապ։ Եվ հիմա քիչ առաջ, երբ որ քննարկում էր այն նախագիծը, մենք ինչ ենք անում, մենք տալիս ենք այ էս հանձնաժողովին նման իրավասություն։ Դե պարզ է, չէ՞, որ այդ հանձնաժողովը նման իրավասությունը ինչպես պետք է օգտագործի։ Որոշման նախագիծը, ինչպես գիտեք, Սահմանադրության եւ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի կարգավորումների համաձայն որոշման նախագիծը հիմնավորումներով նաև ներկայացվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տվել է եզրակացություն։ Իհարկե, եզրակացության մեծ մասը իմ համար առնվազն ընդունելի չէ, որովհետև իմ կարծիքով ոչ ճիշտ է մեկնաբանել քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ վերաբերմունքը, բայց գոնե մեկ հարցում հանձնաժողովը կարողացել է հստակ արձանագրել, որ Դաշնակցության, Հայ հեղափոխական դաշնակցության հարցով տրված գնահատականով պարոն Հակոբյանը թույլ է տվել կանոնների խախտում։ Գոնե այս մի մասը արձանագրել է։ Հիմա դուք կարող եք անգամ բաժակ բարձրացնել ու խմել այդ տված գնահատականի համար, որ տվել է պարոն Հակոբյանը, հատկապես ձեզանից նրանք, ովքեր որ ընդգծված հակադաշնակցականներ են։ Հարց չկա։ Բայց դուք նաև ազգային ժողովի պատգամավոր եք, որը պետք է գնահատի սահմանադրությունը պահում ենք, թե չենք պահում։ Ոչ թե առաջնորդվեք փոքր նեղ քաղաքական շահով, այլ առաջնորդվել սահմանադրությունը պահելու կամ չպահելու մոտեցմամբ։ Պարոն Հակոբյանը խախտել է իր իսկ տված երդումը այս ամբիոնից հնչեցրած, որով երդվում էր պահպանել սահմանադրությունն ու օրենքները։ Հիմա դուք պետք է գնահատեք։ Արժեք կա այդ երդումը տալու մեջ, թե ոչ։ Ես գիտեմ, որ հարցեր էլ են լինելու, նաև ելույթներ էլ են լինելու, ամենատարբեր հերթական հերյուրանքների չափաբաժինն է գալու մեր հասցեին, Դաշնակցության հասցեին, եւ որպես կանոն դրանք 99%-ով, ինչի եմ այդ մի տոկոսը միշտ թողում, որովհետեւ մի տոկոսի մեջ կարող է մի քիչ ճշմարտություն լինի, բայց 99%-ով, հա? Մի տոկոսը ո՞րն է, երբ թուրքերի հետ կոալիցիա։ 99%-ը ամբողջությամբ հերյուրանք, սխալ, սուտ, կեղծիք տարածելու, ատելություն տարածելու նպատակ է հետապնդելու։